այդ տեղափոխման համար երկու կարևորագույն խնդիր պետք է լուծվի։ Այն ինչ որ եվրոպական երկրները կամ իր վերպետական կառույցը Եվրամիության կառույցները փորձում են լուծել։ Ուրեմն առաջին հարավային Կովկասում ռուսական ներկայության բացառման համար առարկայապես երկու թիրախներ անտրվել։ Առաջինը խաղապահների դուրսբերում Ադրբեջանից, երկրորդ Հայաստանում 102 ռազմակայանի եւ հայ-ռուսական համատեղ զորախմբի դուրսբերում։ Մեծ Բրիտանիան ալխտիրա լուծում նա այստեղ պատերազմը սանձազերծելու համար նա սկզբունքորեն Ռուսաստանի պարագծում է ռազմական գործողությունների մեծ դիրույթ է ուզում պատրաստել ԱՄՆ-ի հետ։ Հայկական կողմը վաղուրոք դուրս է գալիս, ռուսական խաղապահներ բավարար չափով այդտեղ չեն լինում թվականակով եւ կարգից ավել առավել սպառազին, բանակային սպառազինության, ոչ թե խաղապահ ստորաբաժանների սպառազինության զորք է գալիս։ Էսա, իսկ եթե այդ հայլայինի խնդիրն է, մենք իսկ իրական տեղին ունենում հայկական զինված ուժերի հետ քաշում, այո, ադրբեջանական ուժերի առաջ առաջացում։ Այո, եւ այդ գործընթացում մեղավորը կարծում է ռուսական կողմը, որը անտրամաբանական է ռուսական կողմին, հայկական կողմի պարզամտությամբ մեղմ ասած, իսկ կարող է ասել պայմանավորվածությամբ տարածքները զիջելու, որպես մեղավոր կողմ են դիտում, ասում են, թե ինչու ռուսական կողմը չնդիմացավ, ասենք 1000-ից ավել բանակային ստորաբաժանման, ասենք մի գունդ զորք համակել իր տեխնիկայով։ Մեզանից կտրում են Հայաստան-Իրան միջպետական ճանապարհի երկրորդ հատվածը, դա Տիգրանաշենի մոտ է, եթե այդպես լինի։ Երկրորդ Հայաստան-Վրաստան երկու միջպետական ճանապարհներից կարևորագույնը, որը առավել տարողունակ է անցողականության համար, եւ այդտեղ Ադրբեջանը հավակնություններ ունի եւ ընդ որում իրենք ելնում են, այսպես ասենք, ինչ-որ քարտեզներ։ Եթե ռուսական կողմին դուրս են դնում, ես կարծում եմ Ուկրաինայում դեպքերի ավարտից հետո ես սկզբունքորեն չնբացամ եւ հայկական կողմը եւ ադրբեջանական կողմը ստանան սկզբունքորեն դեղին քարտեր կարմիր շրջանակով։ Պատասխանը շատ կոշտ է լինելու, իսկ եթե պարզի, որ այս օպերացիայի մեջ Թուրքիան երբս ուղակի մասնակցություն է դա ունի, կունենա ասենք հարցակման հետ կապված, ապա այդ նույն կալիբրները ողջունել կուղարկեն նաև Էրդողանին իր բունկերի մեջ։